Ասում են, երջանկությունը անհնար է կշռել կամ չափել, բայց ահա մանկաբարձների համար դա իրատեսական է։ Մայրության ու գեղեցկության օրը ապրիլի 7-ին ծննդատան կոլեկտիվի համար հաճելի միաժամանակ հանգիստ օր չէր։ 11 ծնունդ է գրանցվել, 8 տղա, 3 աղջիկ։ Այսօր համեմատաբար հանգիստ էր, ինչն էլ հնարավորություն տվեց նրանց վայելել Շուշիի Խաչատուր Աբովյանի անվան կրթօջախի նախապատրաստական խմբի սաների մատուցած հաճելի անակնկալները։ Երկ, ասմունք, պար։ Այս կերպ երեխաները արտահայտեցին իրենց անսահման սերը դեպի մայրերն ու տատիկները, անպակաս չէին նաև ծաղիկները, որոնց էլ արժանացան ոչ միայն ծննդատան ազնագազմի գեղեցիկ սեռի ներկայացուցիչները, այլև խորհրդատվության եկած ապագա մայրերը։ Այս 30 տարվա ընթացքում ես այսպիսի անակնկալ և ուրախ տպավորություններ ստացած չկամ։ Կուզեի, որպեսզի մեր մանուկների սրտերում միշտ լինի այսպիսի ճիչեր հրճվանքներ և թող խաղաղություն լինի միշտ։ Տպավորությունները շատ մեծ են, նախ ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել մեր Մոր և Մանկան առողջության պահպանման կենտրոնի ամբողջ բուժաշխատողների կողմից։ Ճիշտ ասած, նայում եմ երեխաներին ու ոգևորում, որ առաջին անգամ այստեղ են կյանքը զգացել որպես այդպիսին, հուզմունքներ ենք ապրում, որ նման երեխաներ ունենք, համոզվում ենք, որ ևս մեկ անգամ ապագա ունենք, լավ բալիկներ են, շնորհալի։ Մոր և Մանկան առողջության պահպանման կենտրոնի կոլեկտիվի կողմից ևս հաճելի անակնկալ մատուցվեց փոքրիկներին։ Նելսոն Ստեփանյանի ամազբոսայգում այսօր անվճար ատրակցիոններից օգտվելու տեսքով Գենադի Երեմյան, Մերուժան Հայրապետյան, օր